Ուրեմն Խմբակցության ղեկավար Հայկ Քոնջորյանն է։ Դուք գնացեք ծխեք, պարոն Մինասյան, լավագույն ավանդ։ Մինասյան, սպասեք, ելույթից հետո կծխեք, համոզվածում առիթ կունենաք։ Հարգելի գործընկերներ, ես իհարկե շատ գնահատում եմ պարլամենտարիզմի ավանդույթները, բանավեճը, բայց օրինակ այսօրվա քննարկումը եւ ընդդիմության մեղադրանքները, երբ որ լսում եմ, անընդհատ ես անընդհատ մտածում եի, հիմա որ գամ էլի ես ընդդիմությանը պատասխանեմ, թե չպատասխանեմ, եւ իսկապես անկեղծորեն այս դիլեմման կա։ Արդյոք ընդդիմությանը պետք է հիմա կոնկրետ այսօր պատասխանել, թե պետք չի պատասխանել, որովհետեւ երբեմն իմ մոտ տպավորությունն է, որ մեր ընդդիմությունը մի հատ էս ծանր քար է, որը կապված է մեր ոտքերից, եւ մեզ անընդհատ ուզում է քաշի ներքև, անընդհատ ուզում է քաշի ներքև, անընդհատ ուզում է քաշի տանի դեպի անցյալ, եւ որպեսզի մենք չխոսենք ապագայի մասին, որովհետեւ ի վերջո ի՞նչն է կարևոր այս մեր քննարկումների մեջ, կարևորը ապագան է, ներկան եւ ապագայի տեսլականն է, որի մասին մենք պետք է խոսենք Հայաստանի Հանրապետության պարլամենտում։ Եվ մենք հիմա դուք հավանեք, չհավանեք, քննադատեք, չքննադատեք, մենք ունենք ապագայի որոշակի տեսլական։ Մենք ի՞նչ ենք ասում, ասում ենք Հայաստանը պիտի ունենա հստակ սահմանազատված սահմաններ, պիտի իր հարևանների հետ կարգավորի իր հարաբերությունները, տարածաշրջանում պիտի հաստատվի խաղաղություն, պիտի ունենա բաց սահմաններ, որով որ մենք առևտուր անենք, պիտի երկրի տնտեսությունը աշխատի, պիտի արտագաղթի տեմպերը նվազեն, պիտի դեմոգրաֆիան ծաղկի, մի խոսքով մենք խոսում ենք որոշակի պատկերացումների եւ տեսլականի մասին, եւ մենք քայլեր ենք անում այդ ուղությամբ։ Հիմա այդ քայլերի մի մասը կարող է հաջողվի, մի մասը կարող է դժվարությունների հանդիպի, հասկանալիորեն, որովհետեւ մենք մենակ չենք այս տարածաշրջանում, եւ մեր գործողությունները պայմանավորված են նաեւ դիմացինի գործողություններով, եւ այս պրոցեսի ժամանակ կարող են լինել տարբեր խութեր, եւ սա հասկանալի է, եւ մենք շատ կուզենանք, որ մեր ընդդիմությունը գա ու մեր հետ բանավեճի մտնի ապագայի վերաբերյալ այս տեսլականի իրագործման մասին։ Բայց մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը պրոբլեմ ունի ոչ թե իրագործման ճանապարհների, ճանապարհի գործիքակազմի հետ, ինքը պրոբլեմ ունի հենց բովանդակության, էության հետ։ Որտեղ մենք ասում ենք Հայաստանը պիտի ունենա սահմանազատված ինքնիշխան սահմաններ, ընդդիմության հայտնի շրջաբերականն ասում է, որ Հայաստանը երբեք պիտի չունենա սահմաններ։ Պրոբլեմն է սա։ Եվ այն ձեր այս էմոցիոնալ բռնկումները դաշնակցության շրջաբերականի մասին վեր են հանում հենց իրական վախերը ձեր, որտեղ դուք հիանալի հասկանում եք, որ այն ինչ որ գրված է այդ շրջաբերականում եւ այն ինչ որ հայտնվել է մամուլում, արտահայտում է ձեր իրական մտադրությունները, սիրելի գործընկերներ։ Պարոն Մինասյանը իհարկե գիտեր երևի, որ ամեն դեպքում թեկուզ չուզենալով, բայց պիտի հանրադառնամ, որովհետեւ մանավանդ Խմբակցության անունից խոսեց, գնաց ծխելու, ասում է, դուք ասում եք, բան եք անում, այդ հաղթանակ տարած մարդկանց հետևից է գալիս եւ այլն, հա, այսպիսի բաներ է ասում։ Ինչ հաղթանակ, իսկ որ այդ հաղթանակի հետ դուք ինչ արեցիք։ Մենք եկեք նայենք, տեսնենք, դուք որպես Հայաստանը տասնամյակներով կառավարած ուժ կամ այդ ուժի կոալիցիոն գործընկերներ, դուք այդ հաղթանակից ինչ թողեցիք։ Ես չեմ հերքում հաղթանակի գոյությունը, բայց դուք այդ հաղթանակից ինչ թողեցիք։ Դուք պատերազմում տարած հաղթանակը խաղաղության մեջ հաղթանակի վերածեցիք, թե չվերածեցիք։ Ձեր երեք նախագահների իշխանության տարիներին Հայաստանից գումարային 1 միլիոն մարդ է արտագաղթել, հաղթանակած երկրից մարդիկ ուզում են հեռանալ, եթե պատերազմում տարված հաղթանակը նաև համարգրվում է խաղաղության մեջ, մարդիկ ուզում են հեռանալ, մարդիկ ո՞ մազոխիս չեն։ Երեք Արտուր Խաչատրյանը էլի երկրորդ անգամ եկել էստեղ ասում է, Հայաստանը մեր իշխանության, իրենց իշխանության ժամանակ հրճակվել է որպես Կովկասյան վագր։ Բա Կովկասյան վագր հրճակված երկրից 1 միլիոն մարդ ո՞նց է արտագաղթում։ Բայց եթե Կովկասյան վագրը տնտեսությունը ծաղկում է, հրաշալի երկիրա, մարդիկ խի են ուզում այդ երկրից գնան, խի են գնում խոպան, հա, 1 միլիոն մարդ խի է Հայաստանից հեռացել անվերադարձ ձեր իշխանության տարիներին գումարային, եթե Կովկասյան վագրը ա եղել, եթե այդ տիպի լուրջ հարցեր ա լուծել Կովկասյան վագր, կամ ասում ա հայ ժողովրդի արժանապատվության մասին ա խոսում պարոն Մինասյանը, էլի նույն հայ ժողովրդի արժանապատվության մասին էիք մտածում, որ Հայաստանը վերածեցիք ընտրակեղծարարության, կոռուպցիայի,
ասպատակվող արդարության, արդարադատության երկիր, որի պատճառով մարդիկ միլիոնով հեռացան, բա դա մարդկանց արժանապատվությունից էր բխում։ Դուք ասում եք, խիեք մեր մասին խոսում, մենք անցել ենք, հա, մենք անցյալ ենք, դուք հիմա խոսեք ապագայից։ Պրոբլեմն էնա, որ դուք ոչ միայն այսօրվա անդիմությունն եք, դուք անցյալի իշխանությունն եք, ու հնարավոր չի ձեր մասին չխոսել, որովհետև ինքնը հայեցում չունենալը նշանակում է գնալ և կրկնել նույն սխալները։ Մանավանդ երբ որ մենք տեսնում ենք, որ դուք տարատեսակ մեթոդներով փորձում եք Հայաստանում իշխանություն զավթել, այսա ձեր պրոբլեմը, ու ձեր և հանրության միջև առաջացած այդ անդունդը արդեն այնքան մեծ է, ժողովուրդ ջան, որ ասենք դուք տեսնում եք գոնե հանրային արձագանքները, դուք գալիս խոսում եք այստեղ մեր իշխանության ռեյտինգներից, ընդհանրապես նորմալ է ամբողջ աշխարհում, որ իշխանությունը, որը գործ է անում, իր ռեյտինգը կարա իջնի, կարա բարձրանա, դա շատ բնական պրոցես է, բայց այ որ ընդդիմություն, խորհրդարանական ընդդիմության ռեյտինգը շրիշակից իջելա ներքև, ներքև է իջել, հասկանում եք, դուք ձեր ռեյտինգին նայել եք, կետ գիտեք ինչի թա, այդ նաև նրանից է, որ Արտվիկ Մինասյանն ասում է, զավթում եք պաշտոնները, ինչ որ պաշտոններն եք զավթել, ազգային ժողովում ընդդիմությանը իրավունքով վերապահված պաշտոնները թափուր եք թողել ու գնացել եք, այս աթոռները դատարկ է, դա ձեզ վերապահված պաշտոններն է, ու վերջերս ձեր իսկ դիմումով սահմանադրական դատարանը կարծիքա տվել, որ այդ պաշտոնները ոչ թե ձեր իրավունքն են, որ դուք երբ ուզեք այդ պաշտոններից հրաժարվեք, այլ ձեր պարտականությունն է, ձեր ընտրողները ձեզ հանձնարարել են, ասել են կգնաք եւ այս մանդատների շրջանակներում ես գործը կանեք, հիմա հարց, խիեք գործից փախել, խիչեք կատարում ձեզ վերապահված պարտականությունները, այդ ազգային ժողովի փոխոսնակի գործը եւ հանձնաժողովի նախագահի գործը, դրանք իրավունք լինելուց առաջ իմ կարծիքով կամ առնվազն զուգահեռ նաև պարտականություններ են, հիմա խիեք դուք թողել փախել այդ աշխատանքից և խիչեք այդ պաշտոնների համար ուրեմն թեկնածուներ առաջադրում, որովհետև ժողովուրդ ջան, գալու եք ընդեղ էլի ապացուցելու եք ձեր ապիկարությունը, տեսել ենք, նախորդիվ տեսել ենք, որ հանձնաժողովի նախագահներ ունեիք, նորմալ նիստ չէին հրավիրում, նորմալ իրենց գործառույթները չէին իրականացնում, հիմա ես ենթադրում եմ, որ ձեզանից ամեն մեկն ասում է, հատը գնալու ենք, մեկ այլի տապալվենք, խայտառակ լինենք, ավելի լավ չվերցնենք, հետո կգնանք կասենք զավթել եք, որտեղ տենց ավելի կոմֆորտ է, տենց ավելի կոմֆորտ է, գգաք այստեղ մի հատ կարդ ելույթ կունենաք, երեկոյան կգնաք տուն, կնստեք, կասեք էսի շլավա, ես այսօր կատարեցի իմ նվիրյալ պարտականությունը հայրենիքի առջև, բայց ախ ձեր արածն ի՞նչ է, լիֆտը կանչեք չի գասկի, գալիս եք մեծ-մեծ խոսում եք, Կովկասյան վագը, ռեսեն, մեր նայեք ձեր բաներին, կամ ասում եք, բաղ ինչի եք վախենում, այդ ինչ վախեր ունեք, ՊՊՑ եւ այլն եւ այլն, ես ձեզ հիշեցնում եմ, որ բոլորովին վերջերս, տարիներ առաջ, այս շենքի այն կողմում դուք բան էիք բեմադրում, Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ նրա ընտանիքի գնդակահարության տեսարաններն էիք բեմադրում, այսինքն ահաբեկչության գենը ձեր մեջ ոնց որ սենց դրված է արդեն, այդ կոդը հնարավոր չի փոխել, եկել եք հիմա ասում եք, ինչից եք վախենում, ինչից եք վախենում, չենք վախենում, պրոբլեմն էն է, որ մենք միայն մենք հո մեր մասին չենք մտածում, մենք մտածում ենք այս երկրի մասին, մենք մտածում ենք այս երկրի մասին, եւ այս ժողովուրդը դա հիանալի հասկանում է, Արտվիկ Մինասյանն ասում է, հնայք ինչ ասում, ես չգիտեմ ինչ պետք է խմած լինել կամ որ սենց բան ասել, ասում է, դուք գողացել եք մեզանից հայկական աշխարհը, ինչ նկատի ունի, Ռոբերտ Քոչյանի ապօրինի գույքը նկատի ունի, որ այդ չեն գողանում, այդ դատախազությունը ուղղակի պահանջում է Ռոբերտ Քոչյանին վերագրվող ապօրինի գույքը, ինչպես նաև ձեր իշխանության մյուս ուրեմն ներկայացուցիչներին, բայց եթե այդքան բոլոր պաշտոնները զավթում ենք, եթե այդքան չենք ընդառաջ գնում ձեզ, դուք եք խոստովանում, ոնց ենք մենք ընտրել Արան Էռանյանին և Մանվել Բադալյանին, ում դուք եք առաջարկել, իդեպ այդ որ Արտիկ Մինասյանը այստեղ գլուխագովում ասում է, դա մեր քվոտան է, դա մեր քվոտան է, այդ քվոտան էլ ենք մենք սահմանել, օրենքով նախորդ գումարման ազգային ժողովում մենք ենք այդ քվոտան սահմանել եւ ասել, որ ընդդիմությանը պետք է տալ քվոտա եւ լիազորություն, որպեսզի մենք ընտրենք, եւ ընտրել ենք, եւ ընտրել ենք, հիմա դուք եք այստեղ եկել եք, տարբեր բաներ եք խոսում, ինչ որ ստատուսներ եք մեջ բերում եւ այլն, որպեսզի հիմնավորեք ձեր չընտրելը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահին, ձեր իրավունքն է, կարակ ընտրեք, կարակ չընտրեք, դուք խոսում եք Հայաստանում արդարադատության մասին, բայց ես գումարման խորհրդանանում ձեզ վերապահված ընտրելու իրավունքից երևի օգտվել եք 5-10%-ով,
դուք այդ աստիճան ձեր ընտրողների նկատմամբ, մեղք եք գործում, որտեղ այդ մարդիկ ձեզ ուղարկել են այստեղ, որ դուք աշխատեք, դուք եկել այստեղ պարազիտանում եք իրանց վրա եւ հարկատուների վրա։ Դրա համար որ մենք ասում ենք հարկատուն հերոս ա, դուք լավ չեք զգում դրանից, որտեղ ներքուստ հասկանում եք, որ դուք այդ հարկատունների հարկերի վրա պարազիտանում եք այսօր։ Արգելի գործընկերներ, մենք իհարկե աջակցում ենք Մեսրոպ Մեսրոպյանի թեկնածությանը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահի պաշտոնում։ Սա չափազանց կարևոր պաշտոն է, չափազանց կարևոր ոլորտ է, եւ մենք այստեղ շատ անելիքներ ունենք։ Ոլորտները այստեղ բազմազան են եւ ուղիղ վերաբերում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամենօրյա կյանքին, եւ մենք առաջիկայում պատրաստվում ենք շատ ակտիվորեն աշխատել այս ոլորտում առկա խնդիրները, ուրեմն, բարձրաձայնելու եւ լուծումներ գտնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Այժմ ձայնը տրվում է հաշվիչ անձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին։ Եզրափակիչ ելույթի իրավունք ունեք, պարոն Մեսրոպյան, ամեցեք, ուզում եք օգտվել, խնդրեմ։